Զախարովան կրկին խոսել է Մոսկվայի տրամադրության տակ գտնվող քարտեզների մասին։ Պատրաստ ենք օգնել Հայաստանին եւ Ադրբեջանին, Yerevan Times.com-ը գրում է։ Ռուսաստանը պատրաստ է օգնել Ադրբեջանին եւ Հայաստանին սահմանների սահմանազատման հարցում, այսօր ասել է ՌԴ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան լրագրողների հետ զրույցի ընթացքում։ Մենք բազմիցս ասել ենք, որ Ռուսաստանը պատրաստ է խորհրդատվական աջակցություն տրամադրել հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման երկկողմ հանձնաժողովի աշխատանքներին։ Հայտարարել է Զախարովան, շեշտելով, որ Ռուսաստանն ունի եզակի փորձագիտական ներուժ հետխորհրդային տարածքում սահմանազատման եւ սահմանային վեճերի կարգավորման ոլորտում։ Ռուսաստանցի Պաշտոնյան հավելել է, որ Մոսկվայի տրամադրության տակ անհրաժեշտ քարտեզագրական նյութ էր։ Թե ինչ քարտեզների մասին է խոսքը, Զախարովան չի հստակեցրել։ Նա տեղեկացրել է, որ արդեն ձևավորվել է ռուս փորձագետների թիմ խորհրդատվական օգնություն ցույց տալու համար։ Սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովների շուրջ կողմերի միջև պայմանավորվածությունը ձեռք է բերվել Եվրամիության միջնորդությամբ։ Երկու երկրների փոխվարչապետերի գլխավորությամբ հանձնաժողովների առաջին հանդիպումը տեղի ունեցել Փաշինյան-Ալիև բրյուսելյան բանակցություններից 1 օր անց, 3 երեկոյան։ Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն այսօր հայտարարել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի սահմանների սահմանազատման հարցով հանձնաժողովների երկրորդ լիստը տեղի կունենա հաջորդ շաբաթ Մոսկվայում։ Թուրքիան դարձել է Եվրոպայի աղբավայրը։ Եվրոստատը, Եվրամիության վիճակագրական ինստիտուտը հայտնել է, որ Թուրքիան 2021 թվականին ԵՄ երկրներից արտահանված թափոնների ամենամեծ գնորդն է՝ 14.7 միլիոն տոննա ցուցանիշով։ Իսկ 2020 թվականին 13.7 միլիոն տոննա ցուցանիշով էր Թուրքիան դարձել ԵՄ-ից ամենաշատ թափոն ներգրող երկիրը։ Նշվում է, որ թափոնների մեծ մասը երկաթ պարունակող մետաղներ են։ Թափոնների ներկրումը Թուրքիան առաջանցավ բոլորից այն բանից հետո, երբ պլաստիկ թափոնի խոշորագույն ներգրողներից մեկը Չինաստանը 2017 թվականին արգելեց աղբի ներկրումը։ Թուրքիան այն երկիրն է, որտեղ 2020 թվականին բրիտանական ամենաշատ պլաստիկ աղբն է ուղարկել։ Բրիտական գործակալությունը GPS-ի միջոցով ֆիքսել է բրիտական Tesco սուպերմարկետների ցանցից Թուրքիա արտահանող պլաստիկ թափոնների տեղաշարժը 2 ամսվա ընթացքում։ 2021 թվականին պատկերը չի փոխվել։ 14.7 միլիոն տոննա ցուցանիշով Թուրքիան դարձյալ առաջին տեղում է։ Արտահանող թափոնների երկրորդ խոշոր գնորդը Հնդկաստանն է 2.4 միլիոն տոննա ցուցանիշով։